Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն իր ուկրաինացի գործընկեր Վլադիմիր Զելենսկուն հրավիրել է մասնակցել նոյեմբերին Բաքվում կայանալիք Կրիմայի փոփոխության վերաբերյալ ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի կողմերի համաժողովի 29-րդ նստաշրջանին։ Այս մասին X սոցիալական ցանցի իր էջում հայտնել է Ուկրաինայում Ադրբեջանի դեսպան Սեյմուր Մարդալիևը։ Օրվա գլխավոր լուրերը դիտում եք Բաքու TV International-ի եթերում։ Մենք ավելի քան երբևէ մոտ են խաղաղության պայմանագրի կարգավորմանը։ Մենք օկուպացիայի ժամանակ երբեք մոտ չենք եղել դրան։ Այն ժամանակ մենք չկարողացանք նույնիսկ պայմանավորվել հիմնարար սկզբունքների շուրջ։ Ապրիլի 23-ին ԱԴ համալսարանում անցկացված COP29-ը և Ադրբեջանի համար կանաչ տեսլական թեմայով միջազգային համաժողովում ունեցած ելույթում նման կարծիքի հայտնել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, հիշեցնելով, որ այն ժամանակ Մադրիդյան սկզբունքների շուրջ համաձայնություն ձեռք չէր բերվել, պետության ղեկավարը հայտնել է, որ այն ժամանակ նույնիսկ խաղաղության համաձայնագրի նախագիծ էլ չկար, իսկ հիմա դա արդեն առկա է։ Այժմ մենք ընդհանուր պատկերացում ունենք, թե ինչպիսին պետք է լինի խաղաղության պայմանագիրը։ Մեզ մնում է միայն մանրամասները մշակել, սակայն իհարկե երկու կողմերին էլ ժամանակ է պետք, ավելել է պետության ղեկավարը։ Հայաստանը պետք է հրաժարվի ռևանշիստական մտածելակերպից և գնահատի Ադրբեջանի առաջարկած խաղաղությունը։ Այս մասին հնագույն տեքստեր և դասական աղբյուրները բացահայտում են հայկական կեղծիքները և խարդախությունները, կամ ինչի մասին են վկայում արևմտյան Ադրբեջանի հողերը խորագրով համաժողովում ասել է մտավոր սեփականության գործակալության կառավարման խորհրդի նախագահ Քյամրան Իվանովը։ Նրա խոսքով կապիտուլյացիայի ակտը ստորագրած Հայաստանի ղեկավարները և Ղարաբաղից վտարված անդրադառնալի մնացորդները ներկայումս տիրոջ փնտրության մեջ են, մեկն ալին են խփում, մեկ էլ մեխին։ Հարավային Կովկասում կայունության ճանապարհը խաղաղության համաձայնագիրն է։ Հայաստանի ղեկավարությունը ազատ քաղաքականություն վարելու հնարավորություն չունենալու պատճառով արտաքին ուժերի ազդեցության տակ իրականացնում են նրանց պահանջը, իսկ դա հարվածում է Հարավային Կովկասում կայունության ամրապնմանը և խաղաղության վերականգնմանը։ Առանց Ադրբեջանի մասնակցության կայացած ցանկացած հանդիպում դժվար թե դրական արդյունքի հասնի։ Հայաստանի զինելը և նրա լրացուցիչ միջոցները տրամադրելը տարածաշրջանում նոր հակամարտությունների համար ճանապարհ է հարթում։ Հետևաբար պաշտոնական Երևանը պետք է հրաժարվի իր ռևանշիստական մտածողությունից, գերագնահատի Ադրբեջանի առաջարկած խաղաղությունը, իսկ արևմուտքը չպետք է շահագրգռված լինի տարածաշրջանում լարվածության աճով։ Պուտին Ալիևին ընկեր է անվանել։ Ռուսաստանը և Ադրբեջանը լավ գործընկերներից և ընկերներից վերածվում են իրական դաշնակիցների, այս մասին ասել է ռուս քաղաքագետ Սերգեյ Մարկովը։ Պատճառը պարզ է, ընդհանուր թշնամի։ Ադրբեջանի թշնամի Հայաստանը երես է թեքել Ռուսաստանից և գնում է Ռուսաստանի թշնամիների մոտ, իդեմս Ֆրանսիայի և Եվրամիության, Ամերիկայի միացյալ նահանգների և ՆԱՏՕ-ի։ Իսկ Ռուսաստանի թշնամին հանդիսացող արևմուտքը ներխուժում է Հարավային Կովկաս Հայաստանի կողմից և Ադրբեջանի դեմ։ Սա Ռուսաստանի ու Ադրբեջանի դաշնակիցները դարձնում, հայտնել է նա։ Իլհամ Ալիևի այցը Մոսկվա կարևոր և առանձնահատուկ է նրանով, որ դա նրա առաջին այցն է Ռուսաստան Ադրբեջանի նախագահի վերընտրվելուց, ինչպես նաև Ռուսաստանի առաջնորդի պետության ղեկավարի պաշտոնում վերընտրվելուց հետո։ Այս մասին ասել է Ռուսաստանի ժամանակակից պետական զարգացման ինստիտուտի տնօրեն Դմիտրի Սալոնիկովը։ Հարավային Կովկասի անվտանգության հարցերն այսօր ինչպես նախկինում չափազանց արդիական է մնում ռուս-ադրբեջանական հարաբերություններում։ Ռուսաստանը Ադրբեջանը պետք է համակարգեն քաղաքականությունը տարածաշրջանում արևմտյան ծրագրերի իրականացումը կանխելու համար։ Ղեկավարները բացահայտ չեն քննարկել Ղարաբաղից ռուս խաղապահների դուրս բերման հարցը, սակայն չեմ կասկածում, որ այս հարցը չէր կարող չբարձրացվել փակ դռների հետևում։ Նախագահական նոր ժամկետները միշտ խորհրդանշական են համարվում։ Խորհրդանշական է, որ երկու առաջնորդներն որոշեցին համեմատել իրենց վերանտրվելուց հետո որպես իսկապես լավ հարևաններ, համախոհ երկրներ, ռազմավարական գործընկերներ և դաշնակիցներ։ Ռուսաստանի ղեկավարը պարբերաբար խոսում է Հյուսիս հարավնախագծի իրականացման կարևորության մասին։ Ռուսաստանի համար Ադրբեջանը մեծ բարեկամ է, դաշնակից ռազմավարական գործընկեր, նրա հետ բազմաթիվ համատեղ նախագծեր են իրականացվում։ Ադրբեջանը իսկապես թափանցիկ պատասխանատու վստահելի գործընկերը Ռուսաստանի համար, ինչի թվս այլ բանարի կարևոր է տրանսպորտային և տնտեսական հարաբերությունների զարգացման տեսանկյունից։ Մեր հարաբերությունները անցել են ժամանակի լուրջ փորձությունից, հայտնել է նա։
Հայաստան առաջընթաց չի գրանցել Ղարաբաղյան երկրորդ պատերազմում ենթադրյալ ռազմական հանցագործությունների հետաքննության գործում։ Այս մասին ընդգծել է ԱՄՆ Պետդեպարտամենտի աշխարհում մարդահրավերների իրավիճակի վերաբերյալ տարեկան զեկույցում։ Զինված հակամարտությունների ժամանակ միջազգային մարդասիրական իրավունքի լուրջ խախտումների մեղադրանքով 2020 թվականի աշնանը տեղ ունեցած ինտենսիվ մարտերի ժամանակ հայալեզու հանցագործների վարքագիծը քննելու համար Հայաստանի իշխանությունների կողմից 2020 թվականին հարուցված 6 քրեական գործերի վերաբերյալ թարմացումներ չկան, ընդգծել է Արտաքին քաղաքական վարչությունը։ Զեկույցում նշվում է, որ ոչ մի առաջընթաց չի գրանցվել հայալեզու հանցագործների կողմից հնարավոր ռազմական հանցագործության հետաքննության գործում։ Զեկուցվել է, որ 6 դեպքերից 4-ը վերաբերել են սպանության, խոշտանգումներին ու անմարդկային վերաբերմունքին, 1-ը սպանության և խոշտանգումներին, իսկ 1-ը կապված է հնարավոր սպանության հետ։ Զեկույցի համաձայն, չնայած կառավարությունը 2021 թվականին բոլոր 6 գործերը համախմբել է 1 քրեական վարույթում, սակայն հետաքննությունը դեռ շարունակվում է։ Միաժամանակ Պետդեպարտամենտը ուշադրություն է հրավիրել նաև Հայաստանի մայրաքաղաք Երևանում գտնվող ՄԵԱԿ սինագոգի դեմ իրականացված 2 վանդալիզմի ակտի վրա։ Ընդգծվել է, որ կառավարությունը այս գործողությունները վերագրել է օտար երկրյա դերակատարներին, ովքեր փորձում են կեղծ հակասեմական պատմություններ ստեղծել և խարխլել ազգային քաղաքականությունը։ Ոստիկանությունը այս դեպքերի հետ կապված հետաքննությունը շարունակում է։ Այսօրվա ամառ վերջ Ադրբեջանի և աշխարհի փաստերին տեղյակ լինելու համար շարունակեք դիտել օրվա գլխավոր իրադարձությունները Բաքու TV International-ի եթերում։